Հունանը բռնել է իրեն սպանել փորձող տղամարդուն, սակայն նա կանչում է նրան և ասում, որ եթե պատասխանի իր հարցին, ապա կազատի նրան։ «Ասա ինձ, թե որտեղ է Ինան», ծիծաղելով ասում է Հունանը։ Հունանը զայրանում է և իր մարդկանց ասում, որ ծեծեն իրեն, մինչև նա պատասխանի։ Այս խոսքերից հետո Հունանը հեռանում է, բայց Հունանը գիտի, որ միայն ինքն է իմանում Ինայի մասին։ Հունանը խուզարկում է տղամարդու տունը՝ Ինայի մասին որևէ բան իմանալու համար։ Նա նույնիսկ զանգահարում է իր ընկերներին և հարցնում, թե արդյոք նրանք որևէ նորություն ունեն Ինայի մասին։ Երբ նա ոչինչ չի գտնում, վերադառնում է իրեն սպանել փորձող տղամարդու մոտ։ Հունանի մարդը նրան ասում է, որ իրեն ուժեղ ծեծել են, բայց նա ոչինչ չի ասում, և եթե փորձեն նրան ավելի շատ ծեծել, նա կմահանա։ Լսելով սա՝ Հունանն ասում է. «Ավ, հիմա գնացեք, գիտեմ»։ Հարցն այն է, թե ինչպես նրանից պատասխաններ պահանջել, քանի որ Հունանը լավ բան է գտել, և հիմա Հունանը սպառնում է տղամարդուն, որ եթե նա ոչինչ չասի, ապա կարող է սպանել իր ընտանիքին, ինչի պատճառով տղամարդը կվախենա, և հիմա նա ստիպված կլինի ամեն ինչ պատմել Հունանին։